Ադրբեջանա Ղարաբաղյան հակամարտության թեման Երևանի եւ Ստեփանակերտի համար մնում է արտաքին քաղաքականության առանցքային ուղղություններից մեկը։ Այս արցում մոտեցումները նույնն են տակտիկական հարցերի շուրջ են քննարկումները։ Նշեմ, որ այստեղ այդպես հատուկ մեծ տարբերություններ չեն կարող լինել, քանի որ ռազմավարությունը նույնն է եւ նույն ձեւ ենք պատկերացնում արցախյան խնդրի լուծումը։ Կարգավորման ներկա փուլից Արայիկ Հարությունյանի ակնկալիքները մեծ չեն, առաջընթացի հնարավորություն այս պարագայում չի տեսնում։ Որ առանց Արցախի իշխանությունների ընդհանուր արման բանակցություններ վարելը դա կլինի անիմաստ, դա ֆիքսում ենք բոլորս։ Դրա համար քննարկումներ, որը տեղի ունեցել, հանդիպումներ, որը կայացել են, եւ ինչքան ես տեղեկացված եմ, ինչքան իրավունք ունեմ նաեւ այստեղ նշելու, հատուկ քննարկում չի եղել։ Խոսվել է նաև ներարցախյան զարգացումների մասին նախկին մրցակիցներից երկուսին Սամվել Բաբայանին եւ Մասիս Սմայլյանին պատասխանատու պաշտոններում նշանակելը նախագահ Հարությունյանը հիմնավորում է կարճ կան ոլորտներ, որտեղ Արցախում մրցակցություն չկա։ Մենք կիսելու հայրենիք չունենք։ Բոլոր տեխնատուրները, բոլոր քաղաքական ուժերը ունեին մի օրակարգ։ Դա Արցախի անվտանգությունն է եւ Արցախի ժողովրդի սոցիալ-տնտեսական զարգացման։ Անվտանգության թեմայով վերջին տարիների ձեռքբերումները Արցախի նախագահը գնահատում է պաշտպանության բանակի սպառազինությունում փոփոխություններ նակնելև են, փակագծերը չի բացում։ Այսօր ուզում եմ վստահ հայտարել, ոչ միայն Ստեփանակերտի օդն է պաշտպանված, այլ Արցախի օդն է պաշտպանված ամբողջությամբ։ Նորագույն հակաօդային միջոցներ են ձեռքբերվել ու այսօր օգտագործում ենք Արցախի օդը պաշտպանելու առումով։ Շարունակելու են ուշադրության կենտրոնում մնալ զինծառայողների սոցիալ կենցաղային խնդիրները, զորամասերի մեծ մասում սննդի մատակարարման նոր համակարգներ ներդրվել, իսկ զինծառայողներին բնակարաններով ապահովելու թեման կփակվի առաջիկա տարիներին։ Մինչ այդ օրակարգում սոցիալ տնտեսական զարգացման թեմաներն են նոր մարտահրավերների հաշվառումով։ Արցախ-Հայաստան նոր հարավային ճանապարհի կառուցումը հենց այդ առումով է կարևորում, ավելացնելով նաև անվտանգության բաղադրիչը։ Նորայր Հովսեփյան, օր։